Բարև է, բարի գալուստ իմ նոր վիդեո, դուք կրկին գտնվում եք Դավիթ Ջեյմս 15-ի ալիքում ու այսօր մենք կրկին անում ենք գոյատևում ու այսօր մենք անում ենք 9-րդ մասը, ժողովուրդ ջան, շատ-շատ շնորհակալ եմ, որ բաժանորդագրվում եք ալիքին, որովհետև քիչ մնացել որ 35 հետևորդ դառնանք ու վերջապես ես իմ դեմքը ցույց տամ, ժողովուրդ ջան, 6 հոգի է կոնկրետ մնացել որ բաժանորդագրվեն ու ես վերջապես իմ դեմքը ցույց տամ։ Ու դե, մի խոսքով, լայք է դրեք, բաժանորդագրվեք ալիքին, այս վիդեոյի տակ հասնենք 10 լայք և հասնենք 30 հետևորդ, որտեղ մի հոգի է մնացել որ բաժանորդագրվեն ու 30 հետևորդ, հետո էլի ու տես 5-ին բարձրանալու եմ, ժողովուրդ ջան, ու կոմենտներում եք գրում եք, կուզեք 10-րդ մասը ընկնի ու լայք է դրեք, բաժանորդագրվեք, որպեսզի շուտ ընկնի 10-րդ մասը ու շուտ ցույց տամ իմ դեմքը, ժողովուրդ ջան, ու դե ինչ անենք, եկեք սկսենք, ի դեպ, ինչպես ովքեր չեն նոր են միանում իմ ալիքին, ես հիմա ձեզ ցույց տամ, թե նախորդ սերիայում ես ինչ էի արել, ժողովուրդ, ինձ թվում է դուք շատերդ կհիշեք, ու տեսած կլինեք այդ վիդեոն, եկեք մի հատ ձեզ ցույց տամ նախ, ու նոր կմտածեմ ինչ ենք անում։ Նախ ուրեմն ես այսօր այս հանք չեմ իջնելու, որովհետև ես հիմա գնալու եմ այն մյուս հանք, ովքեր հիշում են, տոլի 7-րդ մասի մեջ, թե վերջ, հա, լավ, էսի էի քանդի, մոռացել էի, մոռացել էի, որ էս էի քանդի, հա, մի խոսքով ստենց ես հանք էի սարքել, ովքեր հիշում են, ովքեր տեսել են այդ մասը, այդ վիդեոն, ուրեմն բոլորը կիմանան ինչ ա եղել, իսկ ովքեր նոր ա մտնում, արդեն տեսան ինչ է կատարվում։ Այսօր մենք, ինչպես հիշում եք, այն նախորդ տոլի մյուս սերիա, նախորդ սերիայում էր, որ ենք կրիպերներ որ դե լիքն են, գնալու ենք այդ հանք, ոչ, պատոն չի ջարդում էլի միամիտ։ Չէ, ես դե պատոհան ունեին, չէ, որ սա կայրիկի դաժելը, ահա, չէ, վերցնում ենք նախ առաջնային մեր այս կիրկան, ժողովուրդ ջան, էսի գցում ենք ստե, էսի տվեք ստե, ժողովուրդ ջան, մի խոսքով վերցնում ենք թուրը, բայց ինձ թվում է կարելի է ոսկեց սարքել, չէ, ասում եմ ոսկուց, ոսկուց թուր կյանքում չսարքեք, որովհետև շատ թուլ ա ինքը, ժողովուրդ ջան, ովքեր ինձ հետ համաձայն են, թող լայք է դնեն, բաժանորդագրվեն ալիքին ու կոմենտներում գրեք, ճիշտ եմ ասում, թե սխալ եմ ասում, ինձ թվում է ճիշտ ասած կլինեմ։ Նախ եկեք մի քիչ էլ միս վերցնենք, որ կարողանանք ընդ գոյատևենք։ Երեք հատից թվում է մեզ լրիվ ովիների կա, այս 39 հատն էլ վերցնենք ֆակելը ու գնանք մենք մեր ճանապարհը։ Ժողովուրդ ջան, նայեք, ուրեմն ես հիմա ձեզ մի հատ չելենջ եմ տալիս, ժողովուրդ ջան, հենա քիչ-քիչ է ֆերմաս աճում ա, տեսեք, քիչ-քիչ աճում ա, ուրեմն այդ մինչև կաճի, հետո մյուսներն կհավաքենք։ Так, հիմա ես ասում եմ իմ չելենջի, ժողովուրդ ջան, մինչև ես ստեղից, հենց այս կետից հասնեմ այն մեր ուզած տեղը, այն հանքի մոտ, ուրեմն դուք դնում եք լայքեր ու բաժանորդագրում եք, այդ ընթացքում բաժանորդագրում եք ու լայքեր դնում եք։ Համաձայն եք, ժողովուրդ ջան, թե հիմա, հա, ժողովուրդ ջան, սկսված ա։ Դուք էլ մինչև այդ հարցերն էլ դրեք, ահա, ահա, գնում ենք, գնում ենք, գնում ենք, արա, գնում ենք, արա, միամիտ տնկա ջուրը, ժողովուրդ, տնկա ջուրը միամիտ։ Վայ, վայ, սա չեմ հասնելու։ Ժողովուրդ, ահա, քիչ է մնացել, ժողովուրդ ջան, հասանք, ժողովուրդ ջան, պլյուսներ դրեք, ովքեր հասցրեցին, լայք է դնեն, բաժանորդագրվեն ալիքին, ժողովուրդ ջան։ Իսկ ովքեր չհասցրեցին, նորից դնեն լայքերը։ Ուրեմն գնում ենք, ժողովուրդ ջան, հələ որ շարժվում ենք առաջ ու տեսնենք ինչ ա կատարում вообще մեր այս հանքում, որովհետև ոնց տեսնում եմ, ստելիկը ոնց որ բանը չի փոփոխվել։ Ժողովուրդ, գալիս ենք այս կողմ ու եկեք այստեղ զգուշացամ, իջնենք, ախ, ոտս միամիտ վնասեցի, բայց դա ոչ մի շատ բան, վատ բան չեղավ, բայց դա չեն գալու, չէ, ժողովուրդ, մենք պետք է այս կողմով գնայինք, որ ստել հանք կա, բայց ժողովուրդ, արժի գիտեք ինչ անել, ուղղակի գալ այս կողմ ու սենց գնալ։ Ու այս, չէ, այս հանքը չի, մի քիչ էլ պետք է, չէ, այդ կողմով չենք գնալու, սխալ ենք գնալու, եթե տենց գնայինք, ժողովուրդ ջան, քիչ հետո չէ, էլ մի սխալ ենք գնում, ժողովուրդ, կոմենտում գրեք ճիշտ եք եթում, թե սխալ ենք եթում։ Հələ մի րոպե սենց հələ որ գնանք, հələ մի րոպե էս իշտեղ, այստեղ մենք եղել ենք, ժողովուրդ, հələ գրեք կոմենտներում։ Հա, այս կողմով էր փաստել, ժողովուրդ ջան, այս կողմով ենք, ճիշտ ենք գնում այս հանք, ու եկեք вообще գնանք այստեղ, ու տեսնենք ինչ է կատարվում ժողովուրդ մեր այս հանքում։ Ու հա, ճիշտ էլ ես եկել էի, ու ստելիքը կրիպերներ կան, ժողովուրդ, հələ տեսեք ուղղակի ստե ինչ է կատարվելու։ Հələ նախ եկեք ստենց մի քանի հատ քար քանդենք, ժողովուրդ, որ կարողանանք ստե իջնենք, ժողովուրդ, չգիտեմ հիմա թե հետո ինչ կլինի, հիմա կտեսնենք, հիմա, հենց հիմա։ Հիմա մենք լայք դրեք, բաժանորդագրվեք, որ այսքան տեգներ։ Չէ, էլի ոչ մենակ ես։ Կրիպերներն ուր են։ Շորս հիշ, հələ գրեք կոմենտարում, քանի ստե կրիպեր կար։ Ու հիմա կրիպերը չկա, ժողովուրդ, կրիպերներ գոյություն չունեն մեր մեծ Minecraft-ում։ Հա, ժողովուրդ, հաստատ ես սխալվել էի, ստե հաստատ կրիպերները բոլորը պայթել են կամ էլ, չգիտեմ, անհետացել են ուղղակի, բայց լավ է, որ անհետացել են։ Մի կողմից էլ շատ լավ, էս չրջիկն ինչ անում էր, գնացեք էլի ինչ եք ուզում ինձանից։ Գնաց դե սատկի, չգիտեմ ինչ ուզում ես, էլի սատկես։ Մեկը սպանեցի մեկին, էդի շատ լավ է, ժողովուրդ։ Ի, լավ չի կարա, բայց դե մեկը իսկան, հա, լավ չէ, ինք օքի կային հələ որ։ Ժողովուրդ, տեսնում եք, աչքի ձեր լայքերի շնորհիվ է, որ էսի ստե սատկ եկան են, մեկը սատկացրել մեկին։ Ուրեմն ինչ ենք անում, ես քանդում ենք բոլոր ածուխները, ժողովուրդ ջան, ու լի գրեք կոմենտում, ձեզ դուր են գալիս իմ այս վիդեոները այս ձևի, թե ոչ, լի գրեք կոմենտում, ինչպես ասել էի նախորդ սերիում, սմայլիկները, եթե ձեզ դուր են գալիս, ուրախ սմայլիկ դրեք, իսկ ովքեր դուր չի գալիս, ուրեմն տխուր սմայլիկ դրեք, որ հասկանամ դուր է գալիս, թե դուր չի գալիս, թե չէ, որ գրում եք, կամ էլ գրեք, ասեք դուր է գալիս, չգիտեմ, տես գրեք, որ հասկ, ի, չգիտեք, եկել ես, դե կայֆից դե տնկվել է։ Հələ անիմաստ բառը չենք։ Է, դեսի անիմաստ էր քանդել։ Հələ ստուծես են քանդում են չրջիկները, արժի մած ստե տալ այսենց։ Ուղղակի էս տալ սպանել էի, ինչ սատ, հələ սատկացրինք ժողովուրդ, հələ ստե էլ տեսեք ինչքան կա ժողովուրդ։ Արեք սենց տալիս ենք, ստե սպանում ենք, սե երկուսին էլ սպանեցինք։ Ուրեմն գալիս ենք էս կողմ, հələ որ էս ենք քանդում, ժողովուրդ, տեսնում եք, ժողովուրդ ջան, ինչքան ածուխներ կան այ էս հանքում, ուղղակի ահռելի հանք է էս ոնց որ, ոնց թե ահռելի լիքը ածուխներ կան այստեղ, հələ տեսեք ուղղակի քանակ այստեղ բոլոր ածուխների։ Մինչև էս ածուխը քանդվեք, դուք դնեք լայքեր ու բաժանորդագրվել Ալիքին, ժողովուրդ, որովհետև տենց բոլոր ձեր, ովքեր լայք է դրում եք, ինձ ուժեղացնում է, որպեսզի շուտ սենց վիդեոներ անեմ։ Սենց էս ինչ էր արա, էս չրջիկը չի սատկել արա, էսի գիտի սատկել է։ Լավ, ժողովուրդ ջան, չենք ներվանյանում էլ ինգանք ստե չնայած։ Լավ, ուրեմն ինչ ենք անում։ Էս մի ածուխն է մնացել։ 1, 2, 3։ Всё, ըստ թվում է հասցրեցիք, դնեք լայքեր այդ ընթացքում ու բաժանորդագրվեք Ալիքին ու գանք։ Այ չէ, չէ, լի մենակ էս չէ։ Լավ է, չվնասվեցինք շատ։ Ի։ Հա, բայց չէ, ճիշտ է, լարել է, ժողովուրդ։ Ուրեմն գանք էսից տես քանդենք։ Ու մենակ էս քան։ Ի, լավ չէ, էստեղ էլ կար։ Արա չէ, էս լավ ջոկ է, էս ինչ տեղ է, ժողովուրդ։ Ես ամեն ինչ հասկացել եմ։ Ու ունես որ եկեք մեծ ստե դնենք, էլի, ստե պաստոն հացուխ կար, էս ածուխները, արա բանով էի ուզում, ֆակելով էի ուզում քանդեի։ Ժողովուրդ, սկի ֆակելով բան չի լինում, ծառ չի լինում նորմալ քանդել, ժողովուրդ, տեսեք, արդեն 20 ու պետք է ենք հասել։ Պատկերացնում եք, այդքան հավաքել ենք, այդքան սերի անցել ենք ու մենք արդեն այսքան ու պետք է ենք, ժողովուրդ, բայց արդեն ոնց որ մութը ընկել է, հա, ոնց որ չէ, հաստատ մութը ընկել է, լեսի ձև է մութը ընկել, ուղղակի լեսի բանա, բայց մնում է չկորեմ, էլի, ախպոր պես չկորեմ, էլի, ես այդ չեմ ուզում կորեմ։ Դա եկել էս կողմով ենք, չէ՞, եկել ժողովուրդը, լե եկեք ի, ոչխար, ոնց սիրտս կայնեց էս ոչխարի պատճառով։ Լուրջ եմ ասում, ոնց սիրտս կայնեց այդ պահին։ Ոյ, գրեք կոմենտում ձեզ սիրտը կայնեց, իսկ ովքեր հիշում են այն հանքը, որ մենք գնացել ենք սիրտնս ահավոր ձևի կայ։ Ժողովուրդ, ի դեպ, ես մի այդ վիդեոն նայել եմ ու ինչ-որ տայնակ ձայն եմ լսել։ Ովքեր լսել է, թող կոմենտում գրեն, այն որ հələ դեռ չհասած այդ հանք, ինչ-որ տենց ձայն լսեցինք։ Մոտավորապես մի բլոկ է, մի քանի բլոկ էր մնացել, որ հասնենք այն հանք։ Ասենց ոնց որ տայնը շատ վախենալու ձայներ են, որ էլի ժողովուրդ, շատ վախենալու է ժողովուրդ։ Քիչ հետո մենք կհասնենք մեր տուն, ուղղակի կգնանք, կքնենք ու մի քիչ էլ կհանգստանանք ժողովուրդ։ Բայց արժի թուրմ էր մոտ պահել, որտեղ ստե լիքը զոմբիներ տեն լինի, հա, ոնց որ չհաստատ ինձ թվում է, ժողովուրդ, գանք էստեղից էսի բարձրանանք ու լը գնանք այս սենց, ժողովուրդ ջան։ Ուրեմն լը տեսնեք, լը դեռ ֆերման էլ նորմալ չի էլ աճել ու Ինձ թվում է եկեք հենց գնանք վեր կենանք, մի հատ էլ մեր հանք գնանք, չէ, արժի, չէ, էս էլ մեր մոտ կպահենք, նենսա չենք դնի սունդուկը, որ հեշտ լինի, բայց իհարկե սես բաները կգցեմ իմ սունդուկը, ժողովուրդ։ Այս բաները բոլոր կգցեմ իմ սունդուկը, բայց արժի գիտեք ինչ էլ անել, ուրեմն էսի տվեք ստե, մի հատիկ այս սենց ենք վերցնում, ժողովուրդ, ու արագ սարքենք ստեից էլի նույն ձևի բան, ոյ, չէի դրել ստե փաստորեն, ու էս ստեից վերցնում ենք այս 4 հատիկ բանը ու 40 հատ ունենք արդեն իսկ։ Եկեք ձեռը վեք հանդենք, ինքան լավ չի կազինով ավելի հարմար։ Շորտ մինչև էդ էլ էս կարելի է, ոյ, կախես մի մոմենտ, բայց ոչինչ, դա մեզ չի խանգարի վիդեոն շարունակել։ Վայ, ձեր բանը լը։ Եկեք էս էլ դնենք մինչև այդ լինի։ Օրս եղել է փաստորեն, հա, լավ, ես գիտեմ, ստե չունեմ։ Լավ, էսի կգցենք ստե։ Էս 8 հատիկն էլ կգցենք իր հին տեղը, ժողովուրդ։ Էս էլ կգցենք ուղղակի այստեղ։ Ու էսի մի հատ արժի էս քանը քանդել։ Ժողովուրդ, մինչև այդ քանդելը, սենց բաժարդը գրում եք ու լայք է դնում եք ու կոմենտ դնում եք, գրում եք։ Ժողովուրդ ջան, արդեն քանդեցի, ուղղակի էս պետք է դնել առանձին, որպեսզի հիշեմ, որ կողմն եմ ստե դնում, այսինքն, որ ուրեմն էս դնում ենք ստե առանձին, որպեսզի հիշեմ որն է վերցնելու։ Ժողովուրդ ջան, դե մենք իջանք մեր հանք, մեր սարքած հանքն ենք իջնում, ժողովուրդ։ Օ, այս, բայց տայնակ հանք էր այդ հանքն, էս վախենալու էլ հանք էր։ Ժողովուրդ, էլի գրեք, էս չի ասենց մութ։ Հասա ես քանդել էի, ես քան անիմաստ, քան անիմաստ, բան, ստե էս անկապ տեղն է, ժողովուրդ, ուղղակի սենց անկապ եկել ենք, ստե սենց լռվել, ու գիտեք ես ինչ եմ որոշել, ժողովուրդ, որ արժի էս հանքից էլ էլի նորից ձևի քանդենք, ու էս հանքում ամենաշատն է երևի էս ածուխներից, ժողովուրդ, ուղղակի սենց պետք է գալ էս կողմ, մի հատիկ այս սենց դնենք ստեղ, ու մի հատ էլ այստեղ դնենք, ժողովուրդ, ուղղակի սենց բան չէի տեսել ստե, ժողովուրդ, հələ մի րոպե, օրը հիմար չաղջիկ, ոնց սիրտս կայնես, դե սատկի ուրեմն։ Հիմար չաղջիկ ա, էլի, կանդվեց, հալավ չնայած չենք ներվայնանում, հələ եկեք ստե բարձրանանք, հələ вообще ինչ տեղ ա, էդ եմ ուզում հասկանամ, էլի, ինչ տեղ ա, ժողովուրդ։ Ոյ, փուշի աչքը տեսա, ոնց սիրտս կայնեց, ժողովուրդ։ Այս չղջիկները մենց էլ բան են, ապաստի կենդանի։ Ուն ապաստի վախացնում են ամեն մի վայրկյանը։ Ունեք հիմա կարա դեմս այդ չղջիկը ընկնի ու կոնկրետ իմ սիրտը կայնի, ժողովուրդ, հիշում եք այսքան տեղը, որ մենք եկանք ստե ու անկապ բաներ տեսանք այս սունդուկների մեջ, ժողովուրդ։ Մենակ ապուշ բաներ կան, էս հաց արժի մի հատ վերցնել, որ ուտել բան լինի, էլի մեր մոտ սա անկապ սունդուկներից, ժողովուրդ, ոնց եմ ներվայնանում այս սունդուկներից, որ սենց բաներ ա լինում։ Вообще արժի էսքանից էլ քանդենք, ժողովուրդ։ Ուրեմն գանք էս կողմից էսի քանդենք, մինչև մի նորմալ հանք գտնենք, ուղղակի էսի սես պետք է քանդենք, մինչև այդ գտնենք հանք նորմալ ու բան անենք, էլի մեկ էլ պատկերացնում եք այն բանին հասնենք։ Օբսիդիան, օբսիդիան։ Այդ օբսիդիան չէ, հասկացաք, էլ այն սև բանը։ Որ քանդվեց, հալավ ես ունեի, չէ, մոտս շատ լավ, հացը լա հետ տվեք ստե, էս ենք գցում ստե, հետո նոր էսի ենք գցում այստեղ, քիչ չի գցում, հա, գցե Ժորժ ջան, ամեն ինչ նորմալ է, չենք ներվայնանում, որովհետև ներվայնանը կարող մեր վրա շատ ազդի։ Ժորժ սենց ենք անում։ Հələ որ սենց քանդելով գնում ենք մինչև նորմալ Ժորժ, ասացից վրեն եմ։ Ժորժ, ասացից վրեն, էս ինչ հանք գտանք մենք, հենց հիմա, Ժորժ, լայքերը դրել եք աչքից դուք, է, ախր։ Ժորժ, գիտեք, եկեք ինչ անենք, որ շատ բան չլինի մեզ, արժի սենց էսի քանդել, հետո էսի արժի քանդել մի հատիկ ստեից, օ, ինչքան բան կա ստե, Ժորժ, բայց հետո կարողանալու ենք ստե հետ բարձրանանք, Ժորժ։ Ժորժ, էս ինչ ա ստե կատարվում, մորս արվել ստե, Ժորժ։ Ժորժ, էս ինչ տանակ ա ստե ամեն ինչ։ Ստե, տանակ չէ, սր բան լինի ստե, ապա ստե ուտենք։ Արա, բայց չկորենք, էլի, please չկորենք։ Ինչ կլի չկորենք էս տեղը։ Մենք քանդելը վետում ենք, որովհետև մեր մոտի բանը շատ քիչ է, բայց այս ջրերը արժե փակել դաժե ստեից։ Լավ, Ժորժ ջան, դե նախորդ սերիում ստե կգանք, մի հատ լավ կուսումնասիրենք, հետո բան կանենք, էլի, Ժորժ։ Բայց որ կողմով ենք եկել, ես ներվենեց արդեն ուժը, ստե ժողովուրդ, բայց ոնց ենք ստե հետո բարձ։ Արի, մոտս ստե քարեր ունեմ, չէ՞։ Հենց էպես էս քարը կդնեմ այստե ու գիտեք ինչ կանեմ։ Այս կգամ այս մի հատ ստես կփագեմ, ստե вообще անդեր ջուրը ագեմ, ինչու սենց եկավ։ Ժողովուրդ, էս անգամ ջրի պատճառով է, տեսնում եք ինչ ա լինում ստե։ Ժողովուրդ, տեսնում եք ինչ է լինում ստե մի քիչ առաջ, մի հատիկ, արա չէ, այս կողմ չեն գնում։ Այս ջուրը արժի փագել մի հատ նորմալ, չէ, ժողովուրդ, լքրեք կոմենտներում, շատ ուժեղ խանգարում է ինձ էս արդեն էս ջուրը, ստես է լավ է, հարմար տեղ է կայնելու, ուրեմն միանգամից էսի այստեղ փակում ենք, որ էլ էս մեզ չխանգարի, հեչ էլ, նախորդ սերիայում արդեն 10-րդ մասում արդեն ես կգամ ստե կուսումնասիրեմ, մի հատ էսի արժի սանով քանդել ու արդեն այստեղ բարձրանալ, ժողովուրդ, տեսեք ինչ լավ բան գտանք, բայց իհարկե այսքան տեղը ես սենց կփագեմ, կստացի սենց եմ, չէ, ես եկել, այսքան տեղը ես սենց բաց կթողամ, որ հիշեմ, որ այստեղով ենք եկել, ժողովուրդ, ուղղակի սենց արժի բարձրանալ ու սենց հələ որ հետ երթալ ու արդեն գնալ տուն վերջացնել այսօրվա վիդեոն, որովհետև ոնց ջուգում եմ այսօրվա վիդեոն էլ մի քիչ նորմալ տեղավ գոնե, շատ վախենալու էլ չեղավ այդքան, ինչքան են նախորդ սերիայում, ովքեր տեսել են 8-րդ մասեր, տոլի, չեմ հիշում, էս 9-րդ մասը, թե 8-րդ, ոնց որ 9-րդ մասն է, էսի, չէ, ինչքան էլ գրեք կոմենտներում 9-րդ մասն եմ, թե գրեք էլի մի խոսքով կոմենտներում, հասկանամ էլի, էլի մեր սենց տեն գնա, հա, էլի սենց տեն գնա, բայց ես ճիշտ էի բան անում, էս արժի մի հատ այստեղ գցել է, որ չխանգարի, մամի չդնենք ստե, ժողովուրդ, էս բոլորը գցենք իմ սնդուկը, էս էլ փագենք, բայց տեսեք ինչ հետաքրքիր հանք տեսանք ստե, էս բոլորը ստե դնում ենք ու էսի մի հատ ստես վերցնում ենք ժողովուրդ ու էսի вообще փագում ենք ու գնանք արդեն վերջացնելու վիդեոն, ուրեմն էս ենք դնում, դե ինչ ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքան էի պատրաստել, հələ գրեք կոմենտներում ձեզ դուր եկավ այս վիդեոն, թե ոչ, ու լայքերը դնում եք, բաժանորդագրվում եք ալիքին, շուտ հասնենք 30 հետևորդ ու հետո հասնենք 35, որպեսզի շուտ դեմքս ցույց տամ ու տենց էլի, մի խոսքով հասնենք այս վիդեոյի տակ 10 լայք ու 30 հետևորդ ու կոմենտներ գրեք անպայման ձեզ դուր եկավ այս վիդեոն, թե ոչ, դե ինչ, ես էլ արդեն վերջացրել վիդեոն։ Պակա պակա բոլորին, կհանդիպենք իմ հաջորդ վիդեոներին, բոլորին հաջողություն։